Ամեն կունենանք մեկ օրենքի հարգելի պատգամավոր հիմա կքննարկենք Կարաբաղյան կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործնեության մասին կանոնակարգը վավերացնելու մասին օրենքի նախագիծը հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մ. Գրիգորյան համեցեք պարոն Գրիգորյան կենտրոնական ամբիոնի մոտ